Բարևձեզ, եթերում հրապարակումն է նախ կարճ մի քանի տողով այն մասին, թե ինչ ենք ներկայացնելու ես ու իմ գործընկերները առաջիկա 20 րոպեներին։ Հայաստանն դեմ Ադրբեջանի միջազգային բարձր դատարաններում միջպետական վեճերի քննությունը շարունակվում է։ Բնապահպանական խնդիրները տեսուչների դիտակետում կանխարգելիչ գործողություններն ավելացել են, ահազանգերը նույնպես։ Ստուգել հետոցանել պետական լաբորատորիան տարեկան 12,000 տոննա սերմ է փորձաքննում։ Տարածքի համար վարձ վճարելու ծանր պարտականությունն անցյալում կինոկենտրոնը գործում է արդեն սեփական հասցեում։ Հայկական ծիածանափայլ իշխան կանադահայ վերամշակողից Քիմքի տեսականին անգամ ամենաքմահաչների սրտով է։ Հայաստանն ընդդեմ Ադրբեջանի 44-օրյա պատերազմից հետո մարդու իրավունքների եվրոպական եւ արդարադատության միջազգային դատարաններում շարունակվում է միջպետական վեճերի քննությունը։ Հայաստանի շահերը պաշտպանող միջազգային իրավական հարցերով ներկայացուցչի գրասենյակում վստահեցնում են, երկու ատյաններում էլ գանգատները ներկայացված են ծանրակշիռ ապացույցներով։ Պատերազմից հետո արձանագրվող դեպքերն էլ մանրամասն քննվում են, անհրաժեշտության դեպքում դառնում են իրավական պահանջներով հայտեր։ Շատ բաներ կան, որ չեն կարող այս բանին խոսել, որովհետև ուղղակի հրապարակային չեն։ Սեղանին դրված գործերը շատ են, հանրայնացվողներն են քիչ։ Պատերազմից հետո առաջնային պլանում միջազգային իրավական գործընթացներն են։ Հայաստանն ընդդեմ Ադրբեջանի, մարդու իրավունքների եվրոպական դատարանում միջպետական վեճի քննությունը շարունակվում է։ Բարձր դատարան գանգատ նաև Ադրբեջանն է ներկայացրել։ Ներկայացրել ենք Հայաստանի Հանրապետության դիրքորոշումը ադրբեջանական գանգատի վերաբերյալ առարկությունները մեր։ Եվ սպասում ենք, ակնկալում ենք նաև ադրբեջանական կողմի ներկայացված դիրքորոշմանը մեր գանգատի առնչությամբ։ Հանկախացումից հետո սա առաջին դեպքն է, երբ Հայաստանը միջազգային իրավական գործընթաց է սկսել, եւս մեկը արդարադատության միջազգային դատարանում է։ Ֆրանսիական խտրականության բոլոր ձևերի վերացման կոնվենցիայի հիմքով ներկայացված պահանջը հիմնավոր է, ընդգծում է հայկական կողմը։ Դրանցով դատավարության վախփուլում կայացվել են միջանկյալ որոշումներ։ Ամփոփ կերպով ներկայացրել ենք 44 օրյա պատերազմի ընթացքում զոհ դարձած մեր հայրենակիցների իրավունքների պաշտպանությունը, այսինքն խոսքը մոտ 100 000 զոհի մասին։ Զոհերի նկատի ունեմ զոհված քաղաքացիական անձանց, թե վիրավորված, չգիտեմ, գերեվարված ռազմագերիների, գերեվարված անձանց։ Խոսում ենք տեղահանված մեր արցախահայերի մասին, իրավունքների մասին։ Պատերազմից հետո էլ արձանագրված դեպքերը, միջադեպերը մանրամասն ուսումնասիրվում են։ Մայիսյան ներխուժում, հայ ռազմագերիների շինծ ու դատավարություն, գազամատակարարման խափան բնակչության ահաբեկում, ռազմական հանցագործություններ, վանդալիզմ, թե Ստրասբուրգում ու թե Հաագայում հնարավոր բոլոր դեպքերով ներկայացվում են միջանկյալ միջոցներ, պահանջներ։ Հայաստանը ասում է, որ Ադրբեջանը տասնամյակներ շարունակ քարոզել է հակահայկականություն, ատելություն հայերի նկատմամբ, էթնիկ հայերի նկատմամբ եւ իր գործունեությամբ եւ իր քայլերով նպաստել է կամ նպատակ է ունեցել հայաթափել, օրինակ Արցախը, դա եղել է իրական սկսած թե խորհրդային ժամանակներից եւ թե ընդհանրապես հիմա դա տեսնում ենք։ Կարևոր աննախադեպ գործերից բացի ընթացիկ աշխատանքներն էլ քիչ չեն։ Անհատական գանգատներ, միեդի վճիռների կատարում, ներպետական իրավական ակտերի օրենսդրական նախաձեռնությունների քննություն, արբիտրաժում էլ գործեր կան ընթացիկ հաջողություններով։ Երկուսը ներդրումային վեճեր են, մեկը առևտրային։ Ներդրումային վեճերից մեկով լսումները ավարտվել են եւ սպասում ենք արդեն արբիտրաժի որոշմանը, տրիբունալի որոշմանը, եւ մենք ունեցանք նախորդ տարի մեկ գործով հաջողություն։ Գրասենյակը որպես առանձին կառույց վարչապետի աշխատակազմում 2019-ին է ձևավորվել։ Լիազորությունների շրջանակն ավելի ընդլայնվեց, պատերազմից հետո փոխվեց անվանումը։ Գործակցում են բոլոր գերատեսչությունների հետ Հայաստանի շահերը լավագույնս պաշտպանելու համար։ Լիազոր ներկայացուցիչը ըստ օրենքի օժտված է նաեւ լիազորությամբ բանակցություններ վարել կողմի հետ հարցը հաշտության, ուրեմն համաձայնությամբ լուծելու համար, կամ առանձին դեպքերում անել միակողմանի հայտարարություն, ընդունելով ուրեմն ենթադրյալ թույլ տրված խախտումը եւ տրամադրելով հատուցում։ Դրանում է 20 տարին, որ Հայաստանը վավերացրել է մարդու իրավունքների եվրոպական կոնվենցիան։ Միջազգային իրավական հարցերով ներկայացուցչի գրասենյակը հիմա ընդլայնվում է։ Գործող 4 վարչություններին կավելանա եւս մեկը, որը կզբաղվի բացառապես միջպետական վեճերով։ Տաղավարում այսօր խոսելու ենք բնապահպանության խնդիրներից, մեզ մոտ հյուր է Վերազգող մարմնի ղեկավարը, բարևձեզ պարոն Մարտիրոսյան, նախատեսված էր ծրագրային տարվա համար 130 ստուգում, որտեղ եք հասել։ 54 ստուգում ենք, հանձնարարական ենք բացել միայն 22 թվականի առաջի եռամսյակով, որից 33-ը ծրագրային, 130-ից են, այսպես ասած, մնացածը վերաբերվում է արտածրագրային ստուգումներին, տարբեր գերատեսչություններից եկած հանձնարարականներով, վարչապետի հանձնարարականով, ինչպես նաև քաղաքացիներից ստացված բողոքների հիման վրա։
քաղաքացիները արդյոք սկսել են ավելի շատ ահազանգեր հնչեցնել, ինչպես է վերափոխվել կապը տեսչական մարմնի հետ։ Մենք ունենք թեժգից 119 համարով, որը արդիականացրել ենք, թվայնացրել ենք 21 թվականի ընթացքում, եւ նա հնարավորություն է տալիս նաեւ ոչ աշխատանքային ժամերին ընդունել քաղաքացիների ահազանգերը։ Իսկ հիմնականում ինչ բնույթի ահազանգերով են ահազանգեր են ստացվում, կենթանիների հետ կապված խնդիրներից, ծառահատումների վերաբերյալ, փոշու հետ կապված, ծխի հետ կապված տարբեր ոլորտային խնդիրներ են, նաև շատ է լինում, որ ահազանգերով ուղղակի խորհրդատվություն է տրամադրվում քաղաքացիներին կամ ուղղորդում ենք այն մարմնին, որին որ վերաբերվում է իրենց ահազանգը։ 21 թվականի արդյունքները, երբ որ նայում ենք, հիմնական հասցեները, որտեղ այցելել են տեսուչները, հանքարդյունաբերության ոլորտով զբաղվող կազմակերպություններում են, ինչ հիմնական խնդիրներ են այստեղ արձանագրվում։ 2021 թվականի ընթացքում 66 ընդերկօգտագործման իրավունք ունեցող տնտեսվարողի մոտ ստուգում ենք իրականացրել, ընդհանուր հայտնաբերվել է մոտ 400 խախտումներ։ Խախտումները հիմնականում ընդերկօգտագործողների մոտ վերաբերվում է երկրաբանական եւ մարշեդերական չափագրումներ չկատարելուն, ինչի հետևանքով նաեւ լինում է արդեն ընդերկօգտագործման այդ հատվածից դուրս ընդերկօգտագործման դեպքեր, նաեւ տարբեր այլ ոլորտային խախտումներ են հայտնաբերվել, մթնոլորտի հետ կապված, ջրօգտագործման հետ կապված, ընդերկօգտագործումը ինքը ավելի շատ բնապահպանական խնդիրներ ստեղծող ոլորտ է, դրա համար նա համարվում է ռիսկային։ Ռիսկայինության հետ է կապված հաճախ այցելել։ Այո, 2022 թվականին արդեն 130 ստուգումներից 28-ը վերաբերվում է ընդերկօգտագործման իրավունք ունեցող տնտեսվարողներին, որից միայն 11-ը Երևան քաղաքում։ Խնդիրը ստեղ ոչ թե իրավախախտումների հայտնաբերումն է կամ շատ իրավախախտումներ հայտնաբերելն է, այլ խնդիրը մեր տնտեսվարողներին օրինական դաշտ վերելն է, որովհետև շատ ժամանակ տնտեսվարողները իրենք էլ չգիտեն, որ պետք է փաստագրում իրականացնեն երկրաբանական մարշեդերական, ուղղակի տեղյակ չեն։ Այսինքն միշտ չէ, որ սվիներով են ընդունում տեսչերը։ Այո, բնականաբար մենք նաև ստուգումների ժամանակ, որպես բարձր ռիսկային օբյեկտ համարվող հանքարդյունաբերության ոլորտի տնտեսվարողների ստուգումներից հետո նաև ռիսկանության փոփոխություն է տեղի ունենում, դա կապված նաև մեր հայտնաբերած իրավախախտումները նրանց կողմից վերացնելու, շտկելու հետ կապված։ Պարոն Մարտիրոսյան, տեսչական մարմնի աշխատանքը, այսպես բազմավեկտոր է, բազմաբնույթ, ջրօգտագործումից մինչև անտառներ, նախորդ տարվա ընթացքում ինչ տեխնիկական համալրվածություն է կարողացել ապահովել աշխատանքն ավելի արդյունավետ դարձնելու համար։ Կովկասի բնության հիմնադրամի եւ բնության համաշխարհային հիմնադրամի հետ հուշագրեր ենք ստորագրել համագործակցության, ինչի արդյունքում տրանսպորտային միջոցները նվիրաբերվել արդյունաբերական նշանակության անօթաչու թռչող սարքեր, որը որ մենք արդեն իսկ օգտագործում ենք մեր վերահսկողական միջոցառումների իրականացման մեջ, նաեւ 21 թվականի ընթացքում լուծել ենք որոշակի մասով մեր աշխատակիցների համազգեստի խնդիրը, քաղաքացու համար հասկանալի է լինելու, թե իր նկատմամբ գործողություն իրականացնողը պետական աշխատակից է, այլ ոչ թե պատահական, չգիտեմ, ինչ որ քաղաքացի։ Այսինքն նման խնդիրներ նախկինում եղան։ Նման խնդիրներ նախորդ տարի մենք դեպք ենք ունեցել, երբ որ իրավախախտի հետ կապված կոնկրետ խնդիր է եղել, նախաքննություն է իրականացվում, ոստիկանությունում նյութեր են նախապատրաստվել, գործ է հարուցվել մեր աշխատակիցներին դիմադրություն ցույց տալու բերումով։ 21 թվականին սկսել ենք եւ 22 թվականին արդեն իսկ ավարտել ենք մեր տրանսպորտային միջոցների համապատասխանությունը այն օրենքի պահանջներին, որով որ իրականում դա պետք է լինի, այսինքն տարբերանշանները մեքենաների վրա տեղադրված են, լուսաձայնային այդ միջոցներն են տեղադրված, ինչը ավելի արդյունավետ է դարձնում մեր աշխատանքը։ Հաշվի առնելով նաև ոլորտի ռիսկայնությունը, երբեմն անվտանգության խնդիրներ են առաջանում հենց նույն տեսուչների համար, այս հարցը ինչպես է կարգավորվում։ Բնապահպանության վերահսկողության մասին օրենքով մեր տեսուչները իրավունք ունեն կիրառելու ֆիզիկական ուժ իրավախախտի նկատմամբ, ինչպես նաև իրավունք ունեն կրելու ծառայողական զենքեր, որսի դեմ պայքար իրականացնելու ժամանակ բնականաբար որսորները զինված են, եւ հավանականությունը մեծ է, որ հնարավոր է նաև չցանկանան որպես իրավախախտ հայտնաբերվեն կամ բռնվեն, դա այդ պատճառով մենք 21 թվականի ընթացքում նախաձեռնել ենք եւ իրականացրել ենք մեր տեսչական կազմի վերապատրաստություն, մասնավորապես զենքի օգտագործման կանոններին ենք ծանոթացրել եւ դա իրականացրել ենք ոստիկանության հետ համատեղ։ Հասկանալի է, որ տեսչական մարմնի համար գործողությունները հիմնականում վերահսկողական են, սակայն ոչ պակաս կարևոր է նաև կանխարգելիչ միջոցառումները, այս առումով ինչ աշխատանքներ են տարվում։ Մի քանի ուղղությունների մասին կուզենամ ասել, որ օրինակ սորուն նյութերի տեղափոխումը, հա, մեքենաներով, բեռնատաներով առանց ծածկոցների, դրա հետ կապված Երևան քաղաքում ենք միջոցառում իրականացրել, նաև միջոցառումներ ենք պարբերաբար իրականացնում ապօրինի որսի հետ կապված, 22 թվականի ընթացքում արդեն ունենք 5 դեպք արձանագրած ապօրինի որսի,
որի արդյունքում մենք նաև բռնագրավման որոշում ենք կայացրել եւ դիմել ենք դատարան այդ որոշումի կատարածելու ապօրինի որսի ժամանակ օգտագործված օրինական որսորդական զենքերը բռնագրավելու համար։ Հաջողություն եմ մաղթում աշխատանքներում եւ շնորհակալություն հարցազրույցի համար։ Ես եմ շնորհակալ։ Սերմը հողի մեջ դնելուց առաջ փորձարկել, ստուգել դրա ծլունակությունը, բույսի բերքատվությունը։ Գյուղատնտեսական աշխատանքների արդյունավետության համար Հայաստանում դրա հնարավորությունը կա։ Մեր ցավանում գործող սերմերի ստուգման պետական լաբորատորիան սերմնափորձարկումներ է անում ու պատրաստ է եզրահանգումներով կիսվել ֆերմերների հետ, ուղղորդել թե որ տարածքում որ սերմն է ավելի լավ աճում, ավելի պտղաբեր։ Կենտրոնի պարտականությունն է նաև ստուգել Հայաստան ներմուծվող սերմերի որակը։ Պարտադիր փորձակնվում են պետական աջակցությամբ եւ սուբսիդավորմամբ ներմուծվողները։ Մենք գնահատում ենք սերմի գույնը, հոտը, մոլախոտերը, այլ կուլտուրական բույսերի սերմեր կարող է լինել։ Երկու տասնյակ տարբեր ցուցանիշներով ստուգում են սերմը հողի մեջ դնելուց հետո կծելի արդյոք ինչ բերքատվություն կունենա։ Գյուղատնտեսական հետազոտությունների հավաստագրման կենտրոնում նաև ուշադիր են վարակվածության հնարավոր վնասատուների հայտնաբերման հարցում։ Չափորոշիչներ ունենք պետական, որը ամեն մշակաբույսի համար ուղղություն է տալիս, թե ինչ ջերմաստիճանում, քանի օրում պետք է ծելի սերմը։ Կայուն ջերմաստիճանով հատուկ տերմոստատներում արձանագրածն էլ համադրում են մյուս ցուցանիշների հետ ու տալիս եզրակացություն, արժե այն ցանել թե ոչ։ Հայաստանում վաճառվող բոլոր սերմերը ենթակա են պարտադիր հավաստագրման։ Տարեկան կազմակերպությունում հետազոտություն են անցնում շուրջ 12000 տոննա բույսերի սերմեր։ Հատկանշական է, որ անցած սերմերի հետազոտություն անցած սերմերի 80%-ը դրանք հացահատիկային եւ հատիկանդեղ են մշակաբույսերի սերմերն են։ Հետազոտում են նաև արմատապտուղներ, բանջարաբոստանային ու զարդաբույսերի սերմեր։ Անցած տարի հետազոտություն անցած սերմերի 5.5%-ը կամ 700 տոննան ճանաչվել է ապադասային։ Հայաստանում իրացումն արգելվել է։ Ֆերմերները եւ ընդհանրապես բոլոր այն անձինք, ովքեր որ կցանկանան իրենց սերմերը հետազոտություն անցկացնելու ունենան տվյալներ, կարող են դիմել մեր կազմակերպություն։ Ֆերմերների համար ուսումնասիրությունն անվճար է, ծախսը հոգում է պետությունը, նպատակը գյուղաշխատանքների արդյունավետությունը բարձրացնելն է, երաշխավորված արտադրանք ունենալը։ Հատկապես ուշադիր են այն դեպքերում, երբ ներկրված կամ տեղում արտադրված սերմերը վաճառվում են պետական սուբսիդիաներով։ Յուրաքանչյուր խմբականակ, երբ եկել է, մենք յուրաքանչյուր խմբականակ մեքենայի վրա նմուշարում ենք իրականացնել կամ պահեստում։ Պատահականության սկզբունքով դա վերցնելուց հետո մենք կապարակնքում ենք և համայնքի ներկայացուցիչների առջև կապարականիքը բացվում է և արդեն սերմերը հանձնվում են շահառուներին։ 85-ամյա կազմակերպությունը նաև սորտափորձարկումներ է անում, արտոնագրել արտադրության երաշխավորություն են տվել մոտ 90 մշակաբույսի, դրանք փորձարկում են երկրի տարբեր հողակլիմայական պայմաններում։ Եթե սորտափորձարկումը և լաբորատոր ցուցանիշները տալիս են դրական կամ կանխատեսելի արդյունք, տվյալ սորտը գրանցվում է Հայաստանի Հանրապետության սելեկցիոն նվաճումների պետական գրանցամատիանում և արդեն իրավունք է լինում տվյալ սորտը իրացնելու։ Ընդլայնելու են լաբորատորիան, ստեղծելու են կենսաքիմիական նոր բաժին հագեցած նորագույն տեխնոլոգիաներով, որ կանխատեսելի արդյունք նաև այգեգործական աշխատանքներում լինի, շուտով կսկսեն հավաստագրել նաև տնկանյութեր։ Տարիների ընդմիջումից հետո Հայաստանի կինոկենտրոնը վերջապես սեփական ու մշտական հասցե ունի։ Երկար ժամանակ վարձակալության համար պետբյուջեից ավելի շատ գումարներ են ուղղվել, քան պահանջվեց ունեցած տարածքը նորոգելու, կահավորելու համար։ Նոր հասցեում կինոկենտրոնը բաց է նոր գործակցությունների ու նոր գաղափարների համար։ Տերյան 3A. Առաջին հայացքից սովորական բնակելի հասցե, որտեղ նաև Հայաստանի ազգային կինոկենտրոնն է գործում։ Մինչդեռ սկզբում հենց կինոիններ, ավելի ճիշտ կինոտաղավար էր։ Վկաները։ Դերասանական փայլուն կազմով Մալյանի եռանկյունու այս կտորը նկարահանվել է հենց Տերյան 3A հասցեում։ 1929-ին կառուցված շենքն այդ տարիներին Սովետական Միության երրորդ ամենամեծ փակ կինոտաղավարն էր։ Ֆիլմ նկարահանողներն այլևս կախված չէին եղանակից, լուսավորության հարցն էլ լուծված էր։ 1994-ին այս կինոտաղավարը քանդվում է, կառուցվում է բազմաբնակարանը։ Հայ ֆիլմին պատկանող ավելի քան 147 քառակուսի մետր տարածքն անցնում է նորաստեղծ Հայաստանի ազգային կինոկենտրոնին, բայց կառույցը ստեղծման օրվանից գործել է վարձակալած տարածքում։ Անիմաստ գումարների վատնում վարձակալության համար այն դեպքում, երբ որ դու ունես այդ փաստաթուղթ, այդ բարատ քո ձեռքում, որ դու կարող ես դիմել եւ ստանալ համապատասխան աջակցություն, ոնց կարելի էր ունենալով այդ փաստաթուղթը 94-95 թվականներից սկսած եւ մինչեւ 2018 թվական
ասենք ոչ մեկ չէր մտածում կամ չէր ուզում իր իրավունքներից օգտվել։ Տարիներ շարունակ այս վիճակում է եղել կինոկենտրոնի լքված հասցեն՝ դե յուրե կար, դե ֆակտո ոչ։ 2006-ից 2021 թվականներին կառավարությունը Հայաստանի ազգային կինոկենտրոնի վարձակալության համար վճարել է 131 միլիոն դրամ։ Մինչդեռ սեփական հասցեն նորոգելու կահավորելու համար ծախսվեց մոտ 127 միլիոն։ 2022-ի հունվարից կառույցը գործում է սեփական հասցեում։ Սա ուղակի կինոկենտրոնի աշխատակազմի տարածքը չի, սա կինոգործիչների տունն է, սա իրենց օջախն է, հանդիպման վայր է, որտեղ իրենք միշտ սպասված են մեր կողմից, միշտ սիրված են մեր կողմից, եւ մենք ուզում ենք, որ իրենք գան, բերեն հետաքրքիր պրոյեկտներ, լավ ֆիլմեր ստեղծագործեն եւ նկարահանեն, եւ մենք իրենց հետ միասին, բոլորս միասին, այդ լավ ֆիլմերը միջազգային լուրջ հարթակներում երկիր ներկայացնենք։ Այստեղ արդեն բազմաթիվ կինոնախագծեր են քննարկվել, ճանապարհ հարթել դեպի մեծ էկրան։ Միջպետական ու միջազգային պայմանագրերով կինոկենտրոնն աջակցում է համատեղ կինոարտադրությանը, դեբյուտային ծրագրերի իրականացմամբ նպաստում ստեղծագործական ներուժի բացահայտմանը։ Բոլոր ֆիլմերը չեն արտադրված հենց զուտ բիզնեսային, այլ կա եւ մի մաս, որը որ արվեստա։ Եվ այդ արվեստի մասն է, որ կինոկենտրոնի եւ պետության աջակցությամբ փորձվում է օգնել, որ այդ արվեստի մասը ֆինանսավորում ստանա եւ իրականանա։ Կինոկենտրոնը պետական ֆինանսական աջակցություն է տրամադրում լիամետրաժ խաղարկային անիմացիոն նախագծերին։ 2017-ից պետական աջակցությամբ նկարահանված 29 ֆիլմ է մասնակցել միջազգային հեղինակավոր տարբեր փառատոնների ու մրցույթների։ Մելիք Կարապետյանն ափսոսում է, որ կինոկենտրոնը չունի այն մշտական հասցեն, որտեղ պարբերաբար կկայանար կինո հանդիսատես հանդիպումը։ Ցավալի է, իհարկե, որ պատմական շենքը, որ 28 թվականին Բունացյան ճարտարապետի կողմից սարքվել էր որպես պավիլյոն, 17 թվականին քանդվեց։ Մենք հիմա ստիպված վարձակալում ենք կամ բանակցում ենք եւ համատեղ գործեր ենք անում կինոթատրոնների հետ։ Ապրիլի 16-ին Հայ կինոյի օրն է, կինոկենտրոնն այն նշում է վերջին տարիներին նկարահանված ֆիլմերի ցուցադրությամբ։ Հանդիսատեսն այսօրվա կինոարտադրությանը պարբերաբար կարող է ծանոթանալ մեր կինոթատրոններում։ Բիզնեսը ոչ միայն եկամտի աղբյուր, այլև հայրենիքը ճանաչելու, հայրենակիցների հետ շփվելու լավագույն միջոց։ Կանադահայ Նարեկ Ղազարյանը 3 տարի առաջ Մոնրեալից եկավ Սայատնովա համայնքում հայկական ծիածանափայլ իշխանի վերամշակման արտադրամա ստեղծեց, եւ արդեն 1 տարի է արտադրանքը ներկայացնում է մայրաքաղաքում բացված համտեսարանում։ Քիմք, այսպես է անվանել իր ապրանքանիշը, որի առաջարկը գնահատում են անգամ ամենաքմահաճ ձկնասեր երևանցիներն ու Երևանի հյուրերը։ Առաջ ամենն սկսեք, փափուկ համեն, հետո այս, հետո միասին, հետո այս, հետո այս։ Լավ։ Արարատյան ավազանի ջրերում բուծվող ծիածանափայլ իշխանը Սփյուռքահայ Նարեկը հատուկ բաղադրատոմսերով է վերամշակում։ Ծխեցնում է Կանադայից բերված թխկու ընկուզենու և հայկական ծիրանենու փայտերով, համեմում հազրևարթով, թխկու դոշաբով։ Քիմ Կապրանքանիշի առաջարկից ամենաքմահաճ ծկնասերն են այն անգամ գոհ։ Ամեն օր ճաշում, ընտրում եմ այստեղ, ինչ բացահայտել եմ այս հասցեն։ Այսպիսի նշփահամ ձուկ մեկ էլ իմ երկրում, Ճապոնիայում եմ կերել։ Իշխանը որպես ցուկ ինքը չի զիջիր ուրս ոչ մեկ ցուկի, բայց քանի որ ինքը տեղական արտադրություն է, ժողովրդի մտահոգության մեջ կա, որ ինքը ինչ-որ կզիջի սաղմոնի կամ ուրիշ այլ տեսակ ցուկի, բայց իրեն հետ երբ որ վարվենք այնպես, ինչպես որ ինքը արժանի է, կթռնան նման product։ Քիմքի համտեսարանը գործում է մոտ 1 տարի, իսկ արտադրությունը հիմնվել է 3 տարի առաջ։ Մինչ այդ Նարեկը մի քանի անգամ եղել է Հայաստանում, բայց հայրենիքից հեռու ապրած տասնամյակների խզումը կարճատև այցերով չէր կարողանում դրացնել։ Մեծեր մղումը ավելի երկար մնալու, երկրի մասին ավելին բացահայտելու ու նաև նոր արժեք այստեղ ստեղծելու։ Այդ մեկը կարելի չէ անել այցելությամբ, քրագանություն գարտալով կարելի չէ, պետք է պարզապես քա անցը եւ ինչ որ արար է։ Իմը ստեղծած գրնացուկը լալ ուրիշին ուրիշ բան, բայց անց որ իր երկիրը պիտի ճանչնա, պետք է ինչ-որ ցևով այստեղ փամը ստեղծե։ Իր իսկ առաջադրած բարձր նշաձողին հեշտ չի հասել, տևական չարչարանքի արդյունք է։ Մասնագիտությամբ չափագրող Նարեկի համար ծկնամթերքի արտադրությունն ու վերամշակումը անծանոթ գործ էր, որի տեխնոլոգիական մանրամասները պեղեց համացանցից կանադացի ու նաև տեղացի նոր գործընկերներն օգնեցին։ Այդ փորձարությունը ցեղ ցկելու համար այդ փորձերը ինքը շատ
միստապեցինք, մինչ որ գրցանք արսնիլ այս արդունքին։ Ձկան վերամշակման արտադրամասը Սայատ Նովա համայնքում է գտնվում, տեղի ձկնաբույսներից մեկի հետ գործընկերությամբ ու հենց նրա ձկնաբուծարանին կից տարածքում սկսեց գործը։ Վերամշակման համար գնում է միայն խոշոր ու բարձր յուղայնությամբ տեղական սաղմոն ազգիները 2-3 կիլոգրամ ծանրությամբ։ Հիմքի տեսականին 1 բնակում մի քանի անուն առաջարկ է այսօր միավորում։ Մենք 7 տեսակի անուններ ունենք, տարբեր մթերքները ստեղծած ենք, ուրեմն այս մեր քնիկն է, այս մեր բազուկն է, որը բազուկով կստանանք իր քույնը։ Այդտեղ ունենք մեր վերջին արդարացությունը, որ ցուկ հնուկ է անունը, 8 օրվա հնեցված իշխան է։ Կանադահայ գործարարը ընդգծված է խոսում այն մասին, որ քիմքի համտեսարանը թեյարան, սրճարան կամ խորտկարան չէ, մի հասցե, որտեղ փորձում են տեղացիներին ու տուրիստներին ծանոթացնել իրենց արտադրանքին, ճիշտ կարծիք ձևավորել։ Ու երբ ստարժանվույն կգնահատվեն ու կճանաչվեն, այդ ժամանակ էլ կներկայանան նաև մեծ խանութներում։ Որոշ ռեստորաններ արդեն իսկ ներմուծվող որոշ ծկնատես ակներ փոխարինել են քիմքի առաջարկով։ Մեր ինքնարժեքը հանելու համար գմնա մեզի 20 կիլո մոտավորապես ամիսը, որ արդատրենք, բայց շատ մոտ ենք այդ քանակին։ Օրեցօր ավելացող հաճախորդների թիվը Նարեկին վստահություն է տալիս, որ շատ շուտով գործը շահույթով փուլ կմտնի։ Ամբողջ թիմով են դրան ձգտում, իսկ թիմում հուսալի գործընկերներ են։ Հիմա քանի դեռ տարին բաժանում է 2 մասի եւ ապրում 2 հասցեներում, ցուրտ ամիսներին այստեղ ձգնավաճառը, իսկ ամառ աշուն Մոնրեալում չափագրող աշխատակիցների ջանքով է 2-ը համատեղում։ Հուսով է, որ գործի հաջողության հետ նոր աշխատատեղեր էլ կբացի, հայկական վերամշակված իշխանի արտահանում էլ նպատակ է, ինչին ընդառաջ են գնում առանց շտապելու գործի հունով։ Այս շաբաթվա համար պատրաստել էինք այսքանը, շնորհակալություն ուշադրության համար, առողջ եղեք։